Շնորհակալ եմ, պարոն Գանջուղազյան, խոսքը իրապես աշխատանքները արդյունավետ կազմակերպելու մասին է, թե գործադիրի ներսում, թե օրենսդրի ներսում։ Օրենսդրի ներսում էլ կարող ենք ավելի երկար մանրամասն խոսել, բայց երբ որ դուք ասում եք, ես ձեռքիս տակ վերցրեցի էկոնոմիկայի, ուրեմն նախարարության հետ կապված ծրագրերը, եւ նայեցի առաջին 4 էջում մեր մի ծրագիր կար, որտեղ կար արդյունքային ցուցանիշ։ Եվ ես կարող եմ ծրագրերի անունները նաև ընթերցել բարձր, տեսնենք արդյոք այնպիսի ծրագիր է, որ կարող ենք եւ արդյունքային ցուցանիշ չդնել, հետո մտածել, որ կարող ենք գիտակցված քննարկել, թե ծրագիր արդյունավետ, արդյունավետ չի իր նպատակին ծառայմա, թե չէ։ Ես շատ լավ գիտակցում եմ, որ որևէ երկրում, անգամ այն երկրին, որտեղ 30-40 տարի ծրագրային բյուջետավորման են անցել, չունեն այդ իդեալական ցուցանիշների համակարգը, եւ դա մշտապես լրամշակում է, բայց լրամշակելը մի բան է, չունենալը մի բան է, այսինքն սկզբից պետք է ունենանք, որ հետո դրա վրա կարողանանք աշխատել։ Ինչ վերաբերում է արդյունավետությունը, իրապես անցյալ տարի մենք արդեն մի շրջափուլ անցանք, երբ որ քննարկում էինք, ես ինքս հնչեցրել եմ բազմաթիվ, միգուցե տասնյակ առաջարկներ, տարբեր գերատեսչությունների հետ կապված, հիմնականում արժանացել են համաձայնության։ Աշնանը երբ որ նախագիծ եկել է, տեսել են, որ չկա արտացոլված չի դրանք։ Հիմա, այո, մենք որպես հանձնաժողով դիտին ցանիլ են։ Միգուցե մի հոգի պետք է մեր աշխատակազմից առանձնացնենք, հենց մոնիտորինգ անելու այդ առաջարկները, գրավոր ձևակերպելու, ուղարկելու եւ հետո տեսնելու, որքանով է այն գոնե, որոնք որ համաձայնում են քննարկման ընթացքում, հետո արտացոլումա փաստաթղթում, թե չէ։ Որովհետեւ այլ կերպ առաջ շարժվել չեն կարող եւ դոփելու են անընդհատ եւ ունենալու են մի իրավիճակ, որը ինձ անձնապես գոնե չի բավարարում։ Շնորհակալություն։ Դուք արդեն հաստատում եք այն հանգամանքը, որ արարեք առաջարկներ, ստուգել եք եւ դա չկա։ Հետևաբար այստեղից հետո ինչ ենք անում, մենք տվյալ գերատեսչությունը, դուք այս պարագայում նաեւ որպես վերահսկող պատգամավոր ուղղակի պետք է պարզաբաններ ստանաք, թե ինչու չեք ներառ։ Այսինքն մի այլ բան է, որ արդյոք այն ամեն ինչ, որ մենք ասել ենք, ներառված է թե ոչ, սա առանձին կարող ենք հասկանալ արդյունավետությունը ինչպես ապահովել։ Մեկ այլ բան, որ դուք արդեն փաստ եք արձանագրում, որ դուք ասել եք, հետո նայել եք ու դա չկա։ Հիմա տվյալ գերատեսչությունը, ինչպես ենք վարվում, այստեղ է, որ տվյալ գերատեսչությունը պետք է պատասխանատվության փորձել բերել, հա, եւ կամ ֆինանսների նախարարությունը ինչ անի այստեղ, կարծում եմ այդ մասով համաձայն եմ, որ դեռ էլի կա աշխատանք անելու, բայց հիմա դուք փաստ եք արձանագրում, որի պատասխանատու պետքա, կարծում եմ, ձեր հարցերին կոնկրետ այս պարագայում պատասխանի, բայց Տիկին Թանիլյան, կհամաձայնեք, որ ծավալի մասին ենք խոսում, հսկայական ծավալի մասին ենք խոսում, 200 ծրագիր իրանց հազարավոր միջոցառումներով, այսինքն դա մոնիտորինգ անել որևէ մեկ պատգամավորի, որևէ մեկ հանձնաժողովի։ Արդեն ունեք կոնկրետ մոնիտորինգ արած իրավիճակ, հետեւաբար հիմա ինչ ենք անում, այդ նախարարությունը գերատեսչությունը ինչպես պետք է վարվի, կամ ֆինանսների նախարարը ինչ կարող է անել, կարծում եմ սա է հարցը։ Ինչեվ պարոն Ջանջուղազյանի պատասխանելը թույլ տվեք 2 րոպե ընդամենը, մենք հիմա քննարկում ենք 2019 թվականի բյուջեի կատալոգականը, որի այս արդյունքային ցուցանիշները հաստատվել են 2018 թվականի, հո, այսինքն այս ցուցանիշները մենք չենք հաստատել, որ հիմա կարողանանք ֆիքսենք, թե նախարարությունը այդ ցուցանիշներով գնացել է, թե չի գնացել։ Մենք կարող ենք հիմա այդպիսի խիստ վերահսկողություն անել 2020 թվականի բյուջեի ժամանակ, երբ որ կքննարկենք դրա կատալոգականը, իսկ 2020 թվականի բյուջեի նախագիծը, երբ որ մշակում էր հանձնաժողովում, օրինակ մենք շատ մանրամասն բոլոր գերատեսչությունների հետ աշխատել ենք, բանավեճեր են թեժ տեղի ունեցել ՊԵԿ-ի հետ, ՏՄՊՊ-ի հետ, եւ հիմա արդեն երբ որ կգա բանը կհասնի դրան, համոզված եմ, ես եմ համոզված, որ չի կարող այնպես լինել, որ իդեալական բոլոր ոչ ֆինանսական ցուցանիշներ լինել, տեղը կա ինքնանպատակ սխալել է դա դնել, որովհետև այս պահին դու զուտ ուղակի տեխնիկապես դրան հնարավորություն չունես, ավելովա չանես, քան անես, բայց մյուս կողմից երբ օրինակ խոսում ենք տնտեսական վերլուծությունների կամ մեկ այլ բանի մասին, սեմինարների քանակը ինքը չի կարող արդյունքային ցուցանիշ լինել, կարելի ավելի ընդհանրապես դա չլինի, քան տողը որևէ բան գրած լինի։ Դրա համար ես առաջարկում եմ, որ այս տարի ավելի ինտենսիվ աշխատենք, եթե առաջարկներ կան այդ ոչ ֆինանսական ցուցանիշների հետ կապված, հիմիկվանից այդ առաջարկները մշակենք, որ գա արդեն բյուջեի քննարկման ժամանակը պատրաստ լինենք։ Շնորհակալություն։ Եթե թույլ տաք, նույնիսկ այդ լրացում էլ չի, պարոն Թունյան, դուք ամբողջությամբ նկարագրեցիք իրավիճակը, որովհետև իսկապես հավակնել, որ առաջին հենց տարում հաստատված բյուջեով ցուցանիշների համար մենք ունենանք ցանկալի արդյունքը, փոքրինչ գերագնահատված է։
բայց նաև որպես սփոփանք դա ընդունելը կամ էլ արդարացում նույնպես կարծում եմ ամենևին տեղին չի, որովհետև հենց այս ամենը շատ լավ գործիք է եւ միջոց է, որովհետեւ մենք գնալով եւ այս ճանապարհ ունենանք բարելավված, որ ինչ որ մի պահի մենք, այո, դուք իրավացիք, որ փոփոխենք, ոչ թե սկսենք մտածել, բայց մենք հիմա ըստ էության ստեղծման փուլում ենք ավելի շատ, ոչ թե փոփոխման։ Հետևաբար ես ամբողջությամբ համաձայնելով պիտի առաջարկեմ, որպեսզի չթուլացնեք այդ կոնկրետ մոտեցումը, եւ Տիկին Թանդիլյան, չեմ կարծում, թե այլ ճանապարհ քան այդ ամեն ինչը ստեյության արձանագրելն է, որտեվ իսկապես եթե հանձնաժողովի նիստում կամ հանձնաժողովի քննարկման ընթացքում չի արձանագրվում, դեռ միանշանակ չի, որ կա փող համաձայնություն, որ դա հենց այդպես պիտի արտացոլված լինի, եւ հետեւաբար եթե հանկարծ դա այդպես չի արտացոլված, այդ հնարավորա բացահայտել, մենակ երբ որ այդ արձանագրության հետ համադրվի այն ինչ որ փաստացի տեղի ունեցել, ընդ որում այստեղ էլ պետք չի, ենթադրում եմ, մեծ բաներ փնտրել, այսինքն դա կարող է լինել երկու պատճառով, եւ բովանդակային, ընդ որում բովանդակայինի մասով ոչ մեկը չի սահմանափակել կառավարությանը կամ ազգային ժողովի հանձնաժողովին նոր քննարկում նախաձեռնել եւ փորձել միմյանց համոզել գալ, այսինքն այդ կարծում եմ շատ աշխատանքային գործընթաց է, կամ այդ ամենավատ տարբերակը կարող է լինել տեխնիկական, այսինքն չբացառելով նաև սխալի հնարավորությունը կամ հավանականությունը, այլ անդերց կարծում եմ, որ մենք այդ իմաստով ճիշտ ուղու վրա ենք։ Շնորհակալ եմ։